Բարևձեզ, բնականաբար բոլորի նման ես էլ քիչ առաջ դիտում եմ վարչապետի ուղիղ եթերը Ամուլսարի հարցի հետ կապված։ Նախ ասեմ, որ խիստ ցավալի է, որ այս բոլոր գործընթացներից հետո ի վերջո վարչապետը հանդես եկավ հենց այս ուղերձներով, որոնցով հանդես եկավ, և իր ասելիք հենց նա էր, ինչ ասեց։ Դա ցավալի էր, որովհետև ըստ էության մոտ 20 օր ծավալված երկարատև խոսակցության բանավեճի վերջնարդյունքում վարչապետը ուներ ամեն համակողմանի տեղեկատվություն, որի հիման վրա պիտի կարողանար վերելուծել ստեղծված իրավիճակը և հանգել ճիշտ որոշման, սակայն դա տեղի չունեցավ։ Սա ցավալի է, բայց հիմա, քանի որ ունենք այն իրավիճակը, որը ունենք, երևի հարկ է անդրադառնալ կետ առ կետ այն թեզերին, ինչ հնչեցրեց վարչապետը։ Երևի ամենակարևորը դրանցից այն կողմներ, որ չկա իրավական հիմքեր հանքի աշխատանքը դադարեցնելու համար։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը մի քանի տարբերակ է նախատեսում։ Վարչապետը անդրադարձավ դրանցից նախագծում փոփոխություններ կատարելու հիմքին, այսինքն ինքն ասում էր, որ եթե մենք կստուգենք ու կպարզվի, որ այնտեղ բնապահպանական ռիսկերին դիմակայելու համար անհրաժեշտություն կա նախագծային փոփոխություններ իրականացնելու, ապա դա բնականաբար պիտի գնա նոր շմագ եզրակացության, նոր շմագ փորձաքննության։ Վարչապետը չանդարձավ նորի հայտ եկած էկոլոգիական գործոնների իրավական հիմքին։ Կան արդյոք այդպիսի նորի հայտ եկած էկոլոգիական գործոններ։ Ես կարծում եմ արդեն ցավալի է, որ մենք դեռ փաստարկման դաշտում ենք, որովհետև ըստ էության փաստարկների փուլը ավարտված է, այսինքն մարդիկ հնչեցրել են բոլոր փաստարկները, և այն մարդիկ կառավարության են անդամները, ովքեր ասում էին, որ հանքը պիտի շահագործվի, նրանց փաստարկները ջախջախվել են, այդ թվում LRD փորձաքննությամբ, այդ թվում տարիներ շարունակ բնապահպանների, քաղաքացիների, մասնագետների հնչեցրած փաստարկների ազդեցության տակ որևէ արգումենտ չի մնացել, որը խոսում է այդ հանքը շահագործելու հնարավորության մասին, բայց այնուամենայնիվ մեկ անգամ եւս ամփոփենք այն, ինչ կա։ Կարծում եմ կհիշեք LRD-ի հետ տեսակոնֆերանսը, որտեղ շատ ծանրակշիռ հակափաստարկներ էին հնչում Լիդիան ընկերության շմագի կարգին լինելու ռիսկերի կառավարելիության վերաբերյալ։ Ես այստեղ մի բանի եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել, բացի LRD-ի հնչեցրած փաստարկներից։ Շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանը այդ տեսակոնֆերանսի վերջում հնչեցնում է օրինակ, դա մեկն է, բայց դա առանձնահատուկ է այնքանով, որ շրջակա միջավայրի նախարարության ներկայացուցիչն է հնչեցնում։ Հնչեցնում է այն փաստարկը, որ Լիդիանի փաստաթղթերում հաշվի չի առնված ծրագրի տարածքում, Ամուլսարի այդ ծրագրի տարածքում սելաֆային վարարման մի հոսքի վերաբերյալ տվյալներ, հետևաբար LRD ընկերությունը չէր կարող դրա ռիսկերը հաշվարկել, որովհետև դա չկա շմակ հաշվետվության մեջ։ Խոսքը գնում է մի հեղեղման մասին, որը իր պիկի ժամանակ, մի տարի երբոր դա տեղի ունեցել նախորդ հարյուրամյակում, արդիքի հայտնի սելաֆի չափ ազդեցություն ունեցել, և դրա պոտենցիալ ազդեցությունը լինելու է հենց կեչուտի ջրամբարի վրա, շրջակա տարածքի ջրերի վրա։ Սա նորի հայտ եկած էկոլոգիական գործոն է, և շատ հետաքրքիր է, որ դրա մասին հենց խոսում է շրջակա միջավայրի նախարարը։ Եվ ես չեմ կարող հավատալ, որ այս և մնացած գործոնների վերլուծությամբ շրջակա միջավայրի նախարարը կարող էր պնդել, որ չկան նորի հայտ եկած էկոլոգիական գործոններ, հետևաբար չկա նոր շմակ փորձաքննության անհրաժեշտություն։ Բազմաթիվ են LRD-ի ամբողջ եզրակացությունը, շրջակա միջավայրի նախարարության տիրապետած ամբողջ ինֆորմացիան լեփ-լեցուն են նոր էկոլոգիական գործոնների մասին տվյալներով, որոնց ռիսկը չի գնահատվել, չի կանխատեսվել։ Անհնար է այդ բազմաթիվ անհայտներով շմակ փորձաքննության պարագայում ասել, որ ռիսկեր չեն լինելու։ Հետևաբար այս տարբերակին անդրադարձ չի արվում, և ես սրանում հստակ միտում եմ տեսնում, որ չի արվում։ Ես հիմա մի ուրիշ բանի եմ ուզում անդրադառնալ։
Երկրորդ բանը, որ վարչապետը ասում է չկա օրինական մեխանիզմ։ Ես ուզում եմ մեջբերել օգոստոսի 19-ին վարչապետի ուղիղ եթերի վերջում հնչեցրած մի տեքստ, բառացի ուզում եմ մեջբերել վարչապետի խոսքից, ցույց տալու, թե ինչ է հիմա կատարվում։ Վարչապետը իր ամսի 19-ի ուղիղ եթերի վերջին 5 րոպեում ասում է հետևյալը. Մի տարի առաջ մենք առաջադրել ենք պայմաններ։ Մենք ասել ենք հետևյալը. Մեզ ոչ մի բան չի հետաքրքրում։ Մեզ հետաքրքրում է հետևյալը. Այս ամուլսարի հանքը Սևանին վնասելու է, թե չէ։ Ջերմուկի ջրերին վնասելու է, թե չէ։ Ջրային համակարգ ասելով նկատի ենք ունեցել նաև Արփա, Դարբ և այլն, ամբողջ ջրային համակարգը։ Ու հրապարակայնորեն ասել ենք հետևյալը. Եթե մենք այս քննարկման արդյունքում եկանք եզրակացության, որ վնասում է, մեզ չի հետաքրքրում ոչ մի բան։ Մենք փակելու ենք, տարբերակ չկա։ Մենք նաև ասել ենք, ես եմ ասել, հրապարակային եմ ասել, որ ներողություն, այստեղ մեջբերման մեջ փոքրիկ խնդիր կա։ Մենք ասել ենք, ես եմ ասել, հրապարակային եմ ասել։ Եվ միևնույն ժամանակ ասել են, որ եթե պարզվի, որ չի վնասում, ուրեմն մենք հնարավորություն կտանք, որ այդ հանքը շահագործվի։ Եվ շարունակում է վարչապետը։ Հիմա ինչ պետք է մենք անենք։ Մենք պետք է մեր իսկ առաջադրած պայմանին համընթաց քայլենք։ Հակառակ դեպքում կստացվի, որ Հայաստանի Հանրապետությունը անլուրջ պետություն է, որտեղ ժողովրդով, կառավարությունով պայման են առաջադրում, հետո այդ պայմանի պայմանները գան, ասենք, «Վայ չէ, մենք այն ժամանակ այն որ հնդացած բան ենք անում, փոխում ենք պայմանները»։ Դա կլինի անլուրջ մտածում։ Սա ի՞նչ է։ Սա նշանակում է, որ այն ժամանակ, երբ վարչապետը խորին համոզմունք ուներ, որ ահա, ընդ որում սա շարունակվում է նրանով, և այս պահին ունեցած ինֆորմացիան ամփոփելով, ես ասում եմ, որ սա բացարձակ անվտանգ է, և ոչ մի լիտր ջուր չի թափվելու, ոչ Սևան, ոչ շրջակա միջավայրի ջրեր, ոչ թե 10 լիտր պետք է թափվեր, մի լիտր է հիմա թափվելու, այլ ընդհանրապես չպետք է թափվի։ Սա ինչ է նշանակում։ Վարչապետը ասում էր, որ մենք ի սկզբանե առաջադրել ենք այդ պայմանները, և հիմա եկել պարզվել է, որ չկան նման ռիսկեր, հետևաբար մենք հնդացս պայման չպետք է փոխենք, որովհետև դա անլուրջ կլինի։ Բայց այդ պայմանը երկ կողմանի էր։ Այդ պայմանի մյուս կողմը նա էր, որ եթե պարզվի, որ կան այդպիսի ռիսկեր, իրենց ոչ մի բան չի հետաքրքրում, պիտի փակեն։ Եվ վարչապետ ասում էր, որ եթե մենք չանենք այս երկու պայմանների դեպքում, եթե չանենք մեր խոստացածը, փոխենք պայմաններ, դա կլինի անլուրջ մոտեցում։ Դեռ ես մի կողմ եմ թողնում, որ վարչապետի առաջադրած պայմանները այն ժամանակ դեռ ի սկզբանե ջերմուկցիները առաջադրում էին իրենց որոշելու իրավունքի հարցը, տնտեսական ասպեկտը և բազմաթիվ այլ հարցեր, որը վարչապետը ասում էր, «Եղբայր, դա մեզ չի հետաքրքրում, եկեք կենտրոնանանք այս երկու բանի վրա, եթե լինի եզրակացությունը դրական, ապա կշահագործվի, եթե լինի բացական, չի շահագործվի և մեզ որևէ բան չի հետաքրքրում»։ Հիմա վարչապետը եկել ասում է, որ այ գիտեք, նոր պայմաններ կա, մենք չենք կարող այնպես վարվենք, ինչպես նախորդ պայմանավորվել էին։ Պարզ է, չէ՞, որ եթե դա չլիներ այդպես, այսինքն այս եզրակացությունը ինչ-որ կերպ գար դրական, վարչապետը մեզ հիշացնելու էր այս թուղթը, որի սղագրությունը ես կարդում էի։ Եվ սա շատ-շատ նեգատիվ հիշողություններ է ինձ մոտ առաջացնում այս մեջբերումը կարդալը, որովհետև դեռ տարի ու կես առաջ քաղաքական դաշտում մեջբերում էին Սերժ Սարգսյանի համանման մի շատ հստակ առաջադրած պայմաններ, որոնք հետո սկսեցին վերաձևակերպվել, փոխվել, դրանց տակ նոր ենթապայմաններ, նոր մեկնաբանություններ դնել։ Սա շատ արատավոր մոտեցում է, և մարդիկ զգայական մակարդակում թեկուզ զգում են, որ ինչ-որ բան այնպես չէ, ինչ-որ բան կեղծ է։ Երբ խոսում ենք օրինական մեխանիզմների մասին, ես այդ լայվը նայելով անկեղծ ասած ինձ մոտ տպավորություն ստեղծվեց, թե վերջին 1.5 տարվա ընթացքում կառավարությունում ու ազգային ժողովում մենք ենք եղել, մեր թիմակիցներն են եղել։ Կներեք, իսկ ինչով էին զբաղված ազգային ժողովի տարբեր հուզական ելույթներ ունեցող պատգամավորները, լավ իմանալով, որ այսպիսի խնդրի առաջ կարող է կանգնել, լավ իմանալով, որ օրինական մեխանիզմները բավարար չեն, օրինական մեխանիզմները ստեղծված են հատուկ հանքարդյունաբերողների շահերը սպասարկելու համար, ինչով են զբաղված եղել այդ մարդիկ,
որ այս պահին ասում ենք, ահա գիտեք, բան ամեն ինչ ռիսկային է, մտահոգությունները իսկապես իրական են, բայց ցավոք սրտի Սերժ Սարգսյանից գրած օրենքը մեզ թույլ չի տալիս, որ այդ մտահոգություններին մենք adekvat արձագանք ենք։ Ինչով էին զբաղված այն մարդիկ, ովքեր պիտի ապահովեին այդ օրինական մեխանիզմները։ Սա շատ շատ տարակուսելի է, որ հիմա հրապարակ է բերվում այդ փաստարկը, որ մենք մեր շահերը սպասարկելու համար չունենք բավարար իրավական օրինական մեխանիզմներ։ Լավ կանեին ընդհանրապես այս թեզը մոռանային ու մի քիչ ամոթ ունենային այսպիսի արձանագրումներ չանելու, որովհետև այն հարցերը, որ վերջին տարի ու կեսում չեն տրվել, զուտ են պատճառը, որ ասել են սպասեք, մենք աշխատում ենք, դուք չգիտեք, չեք հասկանում, բան։ Հիմա այս փաստարկով իրենք իրենց այդ տեքստերը ջարդում են, ջախջախում են։ Հաջորդ բանը, որ վարչապետը ասում է, տվեք մեկ տարի ժամանակ, մենք կգնանք այնտեղ, կստուգենք, տեսչական մարմինը կմտնի, կստուգի, և եթե հանկարծ խնդիրներ առաջանան, մենք կտանք 90 օր ժամանակ, կփակենք։ Սա ևս մանիպուլյատիվ է։ Տեսչական մարմինը այդ ճանապարհները փակվելուց հետո մի անգամ արդեն եղել է Ամուլսարի ծրագրի տարածքում։ Եվ ով դու զարմանք որևէ կոսմիկ հետևանքներ, դա շրջադարձային հետևանքներ չի ունեցել։ Եվ սա պարզ է, որովհետև շինարարության պահին անհնար է շրջակայական միջավայրի նախարարության կամ բնապահպանական և ընդերքի տեսչական մարմնի իրավական մեխանիզմները թույլ չեն տալիս ապագայի հետ կապված կանխատեսումներ անել և եզրակացությունների գալ։ Այսինքն, տեսչական մարմինը գնում է այնտեղ արձանագրելու այն, ինչ արդեն կա, իսկ այնտեղ հիմա կա միայն շինարարություն, չկա հանքարդյունաբերություն և հետևաբար չկա դրա հանքարդյունաբերական բացասական հետևանքներ։ Տեսչական մարմինը չի կարող գնալ այնտեղ և այդ սելավատարը հայտնաբերել ու ասել, որ այստեղ բանա հնարավոր է ինչ-որ պահի սելավ լինի, հետևաբար մենք այստեղ պրոբլեմ ունենք։ Եվ սա իրավական ծուղակ է ու շատ վտանգավոր կլինի տրվել սրան, որովհետև մենք արդյունքում կհայտնվենք այն հայտնի իրավիճակում, երբ որ գորտին մի անգամից ես գցում Երման ջրի մեջ, սա ինչ-որ դաժան բանի մասին եմ խոսում, բայց երբ որ գորտին մի անգամից ես գցում Երման ջրի մեջ, ինքը մի անգամից զգում է, որ ինչ-որ բան այնպես չէ, իսկ երբ որ սառը ջրից դանդաղ տաքացնում ես, ինքը մինչև հասկանում է, որ պայմանները իր կյանքի համար բավարար չեն, արդեն շատ ուշ է լինում։ Եվ այս նույն բանը լինելու այստեղ, այդ մի տարվա ընթացքում եկեք մի հատ էլ սրան սպասեք, եկեք մի հատ էլ նրան սպասեք, արդյունքում մենք հանգելու ենք նրան, որ հանքը շահագործվելու է։ Եվ մենք սա տեսել ենք այլ իրավիճակներում, մասնավորապես կուտակային, կենսաթոշակային համակարգի պայմաններում, երբ մի անգամ հետաձգվեց պարտադիր բաղադրիչ, ասացին մինչև այդ կհասկանանք, և ով դու զարմանք, հեղափոխությունից հետո այդ նախագծին կառավարությունը հավանություն տվեց և պարտադիրը կմտնի ուժի մեջ։ Ավելին, մի տարի էլ հետաձգեցին սուբսիդավորման միջոցով, իրենք փոխատուցեն ինչ-որ 2.5%-ներ, բայց փաստը մնում է փաստ, որ դա ժամանակ ձգելու միջոցով մարդկանց բացական հետևանքներին ադապտացնելու քաղաքականություն է։ Եվ վտանգ կա, հանրությունը ունի լեգիտիմ մտահոգություն, որ այստեղ նույն բանն է տեղ ունենալու, այնպես որ չի կարող դա լինել։ Տեսչական մարմինը այն մարմինը չէ, որ կարողանա գնալ այնտեղ շինարարության տարածքում գտնել այնպիսի շրջադարձային բաներ, որոնք լինելու են ապագայում։ Իսկ եթե խնդիրն այն է, որ մենք սպասելու ենք, որ շրջակա միջավայրը աղտոտվի, նոր մենք դա արձանագրենք, վարչապետը ասում է, բայց ինչի քաջարանի հանքը չենք փակում։ Կներեք, իսկ ինչի քաջարանի հանքի բնապահպանական խնդիրները չեք ուղում։ Նույն իրավիճակն է, տեսչական մարմինը գնում են տեղ արձանագրում, որ կան խնդիրներ, բայց ոնց է այդ խնդիրները չեն լուծվում և այդ հանքն էլ չի փակվում։ Նույն իրավիճակը տեղյա ունենալու էստեղ, և եթե հիմա այդ ընկերության ընդհանուր միջոցները մոտ $70 միլիոն են, այդքան արժի այդ ընկերությունը այս պահի դրությամբ, շահագործման թույլ տվությունից հետո դա դառնալու է ասենք 2 միլիարդ, և պրոբլեմները արդեն լինելու են ոչ թե օֆշորային ընկերության, այլ այդ 2 միլիարդի բաժնետոմսերն առած Կանադայի քաղաքացիների հետ, շատ բարեխիղճ Մեծ Բրիտանիայի շատ բարախիղճ քաղաքացիների հետ, ու մեր պրոբլեմները լինելու են իրենց կառավարությունների հետ, արդեն ոչ թե այդ ընկերությունների, այդ ներդրումային ֆոնդերի հետ։ Եվ այդ պրոբլեմների դիմակայելը շատ-շատ ավելի դժվար է լինելու, եթե մենք այսօր չկանխենք այդ հնարավոր հետևանքները։ Եվ ասել, թե մենք վաղը մյուս, եթե մենք այսօր
չենք գնում այդ որոշմանը սկզբունքայինություն չենք դրսևորում, ամրություն չենք դրսևորում, վաղը մենք կարողանալու ենք գնալ արդեն կայացած ընկերության ինչ որ պահանջներ ներկայացնել, դա ծիծաղելի է, որովհետև ասում եմ հենց այս պահին կա նման խնդիր, ով է պահանջներ ներկայացնում քաջարանին բնապահպանական խնդիրների հետ կապված։ Երրորդ մանիպուլյացիան, որ արվում է վարչապետի կողմից, որ այ մեզ կհարցնեն, բայց ինչի քաջարանը չեք փակում, ամուսարը փակում եք, մենք հոգնել ենք արդեն կրկնելուց, որ խոսքը մի տեղ գնում է արդեն բնության եւ տնտեսական կառուցվածքի փաստացի ավերիչ փոփոխությունների մասին, մյուս կողմից խոսքը գնում է դեռ չավերված բնության եւ արդեն գործող էկոտնտեսական մոդելի մասին, ինչպիսին ջերմուկն է։ Սրանք էապես տարբեր են։ Եվ երկրորդ բանը, ինչ է նշանակում, շատ կներեք, շատ տգեղ օրինակ պիտի բերեմ, բայց վարչապետի ասածը մոտավորապես հետեւյալն է, որ եթե քո բախտը չի բերել եւ քեզ շքամուտքում պատահաբար բռնաբարել են, ապա դու դատապարտված ես ամբողջ կյանքում մարմնավաճառությամբ զբաղվելու։ Այսինքն, եթե միտեղ քո բախտը չի բերել եւ քո հետ այդպես են վարվել եւ դու թույլ ես տվել բնության այդպիսի շահագործում, բնության այդպիսի ավերում, այդպիսի բացական էկոլոգիական հետևանքներ չես կարողանում կանխել, ապա դու ով ես եղել, որ հիմա նոր այդպիսի բաները կանխես, չի լինելու այդպիսի բան։ Այո, մենք այն մյուս խնդիրը լուծելու ենք, նա ավելի ծանր խնդիր են առումով, որ արդեն իսկ ներառել է ամբողջ բնակչությանը, ավերել է բնության մեծ մասը այդ տարածքում։ Մենք լուծելու ենք նաև այդ խնդիրը եւ դա մեզ չի խանգարելու հիմա թույլ չտալ, որ ամուսարը առաջացնի խնդիրներ։ Այնտեղ հանք չպետք է շահագործվի եւ սա ջերմուկցիների բոլոր այս խնդրով մտահոգ, այս խնդրի մանրամասնային տեղյակ, այդ հաշվետվությունները կարդացած մարդկանց դիրքորոշումն է։ Այնտեղ հանք չի կարող շահագործվել։ Տնտեսական ասպեկտի մասով վարչապետը ասում է, որ մենք պիտի տնտեսական հանրության ազդակներն էլ լսենք։ Ջերմուկի առողջարանային որպես քաղաք տնտեսարողներ, արդյոք այդ տնտեսական հանրության մի մասն են, թե ոչ։ Թե տնտեսական հանրություն ասելով մենք ի նկատի ունենք մեկ ընկերություն, որը շատ կոնկրետ շահագործող ճյուղով է ուզում զբաղվի։ Այսինքն, եթե այնտեղ առողջարանները փակվելու են, դա տնտեսական հանրության մտահոգություն չի, բայց եթե ինչ որ օֆշորային հանքարդյունաբերական ընկերություն լեգիտիմ պատճառներով պիտի փակվի, դա տնտեսական հանրության մտահոգություն է։ Էլ չեմ խոսում այն թեզերի մասին, որ հակադրությունների են փորձում հանգեցնել հանրության տարբեր շերտերի մեջ, այն առումով, որ վայ գիտեք, այս մարդիկ, որ այնտեղ այդ գործողություններն անում են, դա շատ ռիսկային է, որտեղ մի ուրիշ մարդկանց վարկերի տոկոսներ կարող բարձրանալ, սա ինչ խոսակցություն է։ Այսինքն, մարդիկ իրենց երեխաները պետք է թունավորվեն, պետք է հաշտվեն այն մտքի հետ, որ ինչ որ կասկածելի ծակմամբ եւ գործունեության որակով ընկերություն պիտի գա իրենց բնորանա ավերի։ Հակառակ դեպքում կառավարությունը ակնարկում է, որ ինչ որ այլ մարդկանց դա վնաս է տալու վարկերի տոկոսների մասով։ Ես ասեմ, այդ թվում կառավարության փորձագետների հետ, երբ որ ես խոսում եմ մասնավոր զրույցներում, նրանք ինձ ասում են, որ կառավարության քաղաքական ղեկավարությունը որևէ տնտեսական հաշվարկ պատասխանատու կառույցներից չի պահանջել, թե ամուսարի ծրագրի չեղարկման որևէ տարբերակ ինչ տնտեսական ռիսկեր կունենա։ Այդպիսի հաշվարկ կառավարությունը օֆիցիալ չի պահանջել իրեն ենթակա որևէ մարմնից։ Եվ սա ինձ ասում են կառավարության մի շարք աշխատակիցներ, պատասխանատու գերատեսչությունների ներկայացուցիչներ, մասնագետներ, անկախ փորձագիտական հանրույթը, չկա այդպիսի հաշվարկներ, թե ինչ ռիսկեր, տնտեսական ինչ ռիսկեր պիտի լինեն։ Սրանք մատից հոտքաշած, մի սեղանի շուրջ նստելով մտածածին սարսափազդու պատմությունները, որոնք սարաֆանային էֆեկտով փորձում են տարածեն, որ ամեն քայլափոխի ամեն անկյունում մարդկանց վզին այդ ռիսկը կախված լինի։ Դա նույն է այն արբիտրաժի թեմանա, որ եկան վախացրեցին, վերջում ասացին, վայ գիտեք, ինչ կա, կառավարությունը հրաշալի պատրաստվելա դրան։ Էս նույն բանն է։ Եվ շատ ցավալի է, որ կառավարության քաղաքականությունը այս ամբողջ ընթացքում պատտվում է ոչ թե ճշմարտությունը գտնելու եւ ըստ այդ լուծումներ գտնելու շուրջ, այլ ցանկալին որևէ կերպ, այդ թվում կեղծելով, այդ թվում
մանիպուլացնելով, հիմնավորելու, վախի ազդեցության տակ անցկացնելու շուրջ։ Սա շատ ցավալի է։ Եվ վերջին հատվածում նորից են մարդկանց համար, ովքեր նոր են սկսել դիտել, ասեմ, որ ի սկզբանե էական նշանակություն ունեցող հանգամանքը այս պրոցեսում այն է, որ իհայտ են եկել նոր էկոլոգիական հանգամանքներ, որոնցից մոտ մեկ տասնյակը նշել է Ելարդ ընկերությունը, և մեկը հրապարակային օրեն Ելարդի հետ տեսակոնֆերանսի ժամանակ նշել է շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանը, մասնավորապես սելաֆային մի հոսքի վերաբերյալ, որը ոչ Լիդիանի հաշվետվության մեջ, ոչ Ելարդի փորձաքննության մեջ հետևաբար ներգրավված չի, ներկայացված չի դրա ռիսկերը պոտենցիալ։ Իսկ դա խոսքը գնում է արթիկում ավերածություններ առաջացրած հեղեղի մասշտաբների սելաֆային հոսքի մասին։ Վարարումների ժամանակ դա այդպիսի հոսքը առաջացնում։ Եվ սա էական նշանակություն ունեցող նոր էկոլոգիական գործոն է, որը Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ ենթակա է նոր շմակ փորձաքննության։ Այսինքն, կա մի ռիսկ, որը նոր են պատասխանատու մարմինները, ընկերությունը, փորձաքննողը, հանրությունը նոր է իմանում, որ այս ծրագիրը, երբ որ այն ժամանակ գնահատում էին, որ ամեն ինչ կարգին է լինելու, հաշվի չէին առել, որ մի բան կա, որ ամեն ինչի համը կարա հանի։ Եվ հիմա նորից պետք է վերլուծել, հասկանալ, թե այդ մի բանն էլ, եթե հետը հաշվի են առնում, ինչ ռիսկեր են, կարող է դրա դեմը առնելու ճանապարհ կա, կարող է ինժեներական փոփոխության միջոցով հնարավոր է ինչ-որ բան անել, որ դրա ռիսկը չեզոքացվի։ Սա նոր փորձաքննություն է ենթադրում, նոր նախագիծ, նոր հաշվետվություն, նոր փորձաքննություն, և չի ստացվելու սա լղոզել, և հանրությունը չի գնալու այս խնդիրը նման իրավական մանիպուլյացիաներով զիջելու ճանապարհով։ Այսինքն, տեսչական մարմինը, որի վրա ենթադրվում է, որ պիտի դրվի այդ պարտականությունը, որ գնա այնտեղ ստուգի, ինքը գնալու է ստուգի, այն ինչ արդեն կա, իսկ այնտեղ կա շինարարությունը, այնտեղ ապագան չկա, այնտեղ չկա այդ սելավը, որը տասնամյակի մեջ հնարավոր է, որ լինի, և հնարավոր է, որ չլինի, հարյուրամյակի մեջ հնարավոր է լինի, և հնարավոր է, որ չլինի, բայց արդեն մի անգամ այնտեղ այդ սելավը եղել է, և դրա մասին կան տվյալներ, որը ոչ Լիդիանը, ոչ Էլարդը չեն ներկայացնում։ Եվ սա գործոն է, որը պետք է հաշվի առնենք և նորից նայենք։ Տեսչական մարմինը չունի այդ իրավական մեխանիզմները, և սա մեծ ֆարս է տեսչական մարմնի միջոցով այս խնդիրը մի տարի ևս քննացնել, ու հետո կախված տրամադրություններից մարդկանց արդեն հնարավոր է, որ մտածում են կարելի կլինի համոզել, մարդիկ կհամակերպվեն, չի լինելու այդպիսի բան, և մարդիկ չեն տրվելու այս իրավական քաղաքական մանիպուլյացիաներին։ Ամուր սարը սար պիտի մնա, և դա ջերմուկցիների դիրքորոշումն է, և այս խնդիրը համակողմանի անաչառ ուսումնասիրած մարդկանց հավաքական դիրքորոշումն է։ Մնացածի հետ կապված քիչ ավելի ուշ ենթադրում եմ երեկոյան թեմենք, թե շահագրգիռ մյուս խմբերը արդեն արտահայտված կլինեն, ամեն ինչ լավ է լինելու այս հանքի հետ կապված, այս գործընթացի հետ կապված, հանքը չի շահագործվելու, և ջերմուկը շարունակելու է ապրել իր էկոտնտեսական մոդելով, այնտեղ կայանալու է համայնք, որը արդեն իր խնդիրների շուրջ մի անգամ պայքար է ծավալել և միասնականություն ունի, բոլոր սոցիալական լարվածությունները այնտեղ հաղթահարվելու են, և Հայաստանը ոչ մի լումա չի վճարելու այդ բոլոր բարիքների համար, որոնք ենթադրվում են, որ մենք կունենանք այս ծրագիրը չեղարկելու դեպքում, իսկ ծրագիրը չեղարկելը ոչ միայն իրավական, այլ նաև օրինական ճանապարհներ ու հնարավորություններ կան։ Ամուր սարը սար է մնալու։